Պարոն Սահակյան, ինչ կպատմեք Սպարապետի մասին, ինչպիսի ընկերներն է եւ ինչ հիշողություններ ունեք նրա ծննդյան օրվա հետ կապված։ Ես կարծում եմ Սպարապետը նոր իրողություն էր հայ պատմության մեջ եւ նա կարողացավ ոչ միայն մեր ազգային տրադիցիաները պաշտպանել, այլ այդ տրադիցիաներով մասնակից դարձավ եւ ստեղծվեց Հայաստանի Հանրապետությունը։ Նա կարողացավ մասնակցել նաեւ Արցախյան պատերազմին իր ամբողջ էներգիայով եւ ուժով եւ ստեղծվեց մի պետություն, որը այսօր էլ դեռևս կարողանում է իր խնդիրները առաջ տանել։ Վազգենը նորօրյա պատմության մեջ ամենաականավոր մարդկանցից մեկն էր։ Ինչ վառ հիշողություններ ունեք իր հետ կապված եւ ինչ խոսք կա, որը միշտ կմնա իրենից ձեր։ Հիշում եմ, երբ ձմռանը գնում էինք Դիլիջան, հենց ձմռանը Սևանում լողանում էր։ Շատ հետաքրքիր էր, իմիջ այլոց նա կարողանում էր շատ մեծ ծավալուն այսպես լողալով առաջ գնալ Սևանում, անընդհատ այդ հիշողությունն է ինձ մեջ եւ սա ոչ թե տպավորությունը նա էր, որ ձմռանը լողանում էր, այլ տպավորությունը նա էր, որ մարդիկ կան, որ կարողանում են իրենց հոգու ամբողջ զորությամբ եւ ձմռանը եւ ամռանը նաեւ իր հայրենիքի, իր ժողովրդի մոտեցումները կարողանում էր ի հայտ բերել եւ հաղորդել մեր ազգին։ Այն Հայաստանը, որի մասին Վազգեն Սարգսյանը երազում էր, խոսում էր, ի վերջո մենք ունենք այդ Հայաստանը, թե դեռ։ Այդ Հայաստանը համար դեռևս շատ պիտի պայքարենք։ Այդ Հայաստանի մասին իհարկե Վազգենը կարողանում էր ներկայացնել, ասել, այդ Հայաստանը այսօր էլ մեզ մեջ է եւ մեզանից յուրաքանչյուրը պիտի պայքարի, որպեսզի ստեղծի այն Հայաստանը, որը մտածում են ժամանակին մեր պապերն ու հայրերը, այդպես էլ մտածում նաեւ Վազգենը։ Պարոն Սահակյան, հետևում եք հայաստանյան ներքաղաքական կյանքին, ինչպես է գնահատում։ Այսօր չեմ ուզում այդ մասին խոսել, որովհետեւ այսօր որպես ծննդյան օր այդ հիշողություններով եմ տարված։ Եթե խոսեմ այսօրվա իրադարձություններից, կարծեք թե ինչ-որ մի բան ափսոս կլինի։ Հոսակյան, բայց ամեն դեպքում նաև հանրությանն է հետաքրքիր, թե իշխանը փոխությունից հետո դուք որպես հանրապետական կուսակցության անդամ ինչով եք զբաղվում, հանրապետական կուսակցությունը ինչ գործունեություն ունի։ Ես զբաղվում եմ կուսակցական աշխատանքով, ինչպես միշտ եմ զբաղվել, այսօր էլ շարունակում եմ այդ աշխատանքը, այնպես որ շատ մեծ աշխատանք կա։ Պարոն Սահակյան, շատ է խոսվում, որ Սերժ Սարգսյանը, կուսակցության ղեկավարը, շատ պասիվ է։ Ինչ իրավիճակ է կուսակցությունում, նա հանդիպում է կուսակցական անդամներին, իսկապես այդքան պասիվ է։ Ամեն օր հանդիպում է կուսակցության բոլոր անդամներին եւ բավականին լուրջ քննարկումներ են տեղի ունենում։ Նա ինչպես է գնահատում հայաստանյան այս ներքաղաքական իրավիճակը։ Չեմ ուզում այդ մասին խոսել, որովհետեւ բազմաթիվ անգամ արդեն խոսել եմ, ասեմ հետեւյալը, որ այսօր մեկ մարդ կա, Նիկոլ Փաշինյանն է, որ ընդդիմություն է եղել, այսօր էլ որպես ընդդիմություն աշխատում է։ Մնացածներին չեմ ճանաչում եւ չգիտեմ արդյոք կուսակցական գործիչներ կդառնան, թե չեն դառնա։ Առավել եւս ասեմ, մի կին կամ աղջիկ կար, որ ասում էր, նույնիսկ եթե ոչինչ գրած չլինեք, ես կոմ կքվյարգեի։ Այդ աղջկան պիտի հասկանալ, որ եթե գալիս ես պատգամավոր, պիտի առաջարկություն անես, դու չես գալի քվյարգելու համար։ Իհարկե դա էլ է մի բան, բայց պատգամավոր լինելը, նախ եւ առաջ պիտի դարձած լինես քաղաքական գործիչ, նոր ազգային ժողովում կարողանաս հաղորդակից լինել, երբեմն էլ ասում են, տարիներ հետո լավ քաղաքական գործիչներ կլինեն։ Ազգային ժողովում քաղաքական գործիչ չեն դառնում, քաղաքական գործիչ լինում են, նոր մտնում են ազգային ժողով։ Ես կարծում եմ, Նիկոլ Փաշինյանը մնացել ընդդիմադիրի կերպարում եւ որպես վարչապետ չի իրադրսեւորում։ Ես այդ մտքով չեմ ասում, վարչապետ ընտրվել է որպես վարչապետ, բայց ինքը ինչպես եղել է, նույն ընդդիմադիր կերպարն է մնացել։ Առավել եւս նա որպես ընդդիմություն չէր սիրում հանրապետականին, հիմա որպես նաեւ վարչապետ էլի չի սիրում հանրապետականին։
Պարոն Սահակյան, դուք ասացիք առաջարկներ պետք է ներկայացնեն, օրինակ ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը առաջարկել է փոխել օրներքը, ինչպես եք վերաբերվում նրա այս առաջարկին։ Ասում եմ, Ալեն տարիներ հետո քաղաքական գործիչ կդառնա, բայց պիտի զգուշացնել, որ հիմնը, դրոշը դրանց փոփոխության համար մեկ անձի կարծիքը դա ոչինչ չի նշանակում։ Դրանք ազգային արժեքներ են և կարող են փոխել, երբ ամբողջ ժողովուրդը կամ ժողովրդի մեծամասնությունը ցանկություն է հայտնում։ Դուք պետք է հիշեք, նույնիսկ մի ժամանակ խոսակցություններ եղավ, ստեղծվեց մշակույթի նախարարությունում հատուկ հանձնաժողով, որը քննարկում էր այդ խնդիրները, բայց այնտեղ մասնակցում էին բավականին լուրջ մարդիկ, այդպես էլ չկարողացան որոշել փոխել, թե չփոխել։ Հիմնը փոխելը դա բավականին լուրջ գործընթաց է։ Շնորհակալ եմ։